կատարը ճիշտ է, բավական առանցքային երկիր է արաբական աշխարհում, բայց բնակչությամբ շատ քիչ, դա 2.5 միլիոն է, ինչքան է, հենց որոնք կատարցիները ունեն ավելի քիչ են, սա ձեր պատասխանը, բայց ընդհանրապես վտանգ իհարկե կա, վտանգ կա, որ տարածաշրջանը իսլամական տարայականությունը գլուխ է բարձրացնում, ես ավելի շատ վտանգ այստեղ տեսնում եմ Կովկասում, որտեղ մենք Կովկասում ենք, իսկ Կովկասում դրանք ակնհայտ են, Կովկասում շարունակաբար բավական ակտիվ այս տենդենսը նկատվում է իսլամականների ակտիվության, ռուսական լրատվամիջոցներն են դեռում հիմնական, բայց այնտեղ բավական դուրս պրոցեսներ են տեղի ունենում, ղեկավար կազմն է փոխվում, ասենք ես նկատիչ ունեի իսլամականների, ոչ, այսինքն այնտեղ բանի հետ ռուսական տարածքային գեներալներից նոր գեներալ են նշանակել, որը ոչ կարծում եմ նաև փորձ ուներ հավանական պատերազմի, այսինքն այստեղ սպասվում են շուրջ լուրջ զարգացումներ, եւ այս առումով հատկապես իսլամական ցարականության ակտիվացումը ես կարծում եմ նաև վտանգավոր է Հայաստանի համար, Կատարը իհարկե առանցքային երկիր է, եւ այս լարվածությունը ինչքան էլ որ սպասվում է, որ երկարատև կլինի, այնուամենայնիվ հանգուցալություն կստանա, որովհետև Կատարն ունի այն ռեսուրսները, եւ մենք տեսնում ենք նաեւ այս վերջին ժամերի արձագանքները Կատարից, նոր արտահոսքեր են տեղի ունենում, հատկապես Արաբական Միացյալ Էմիրությունների հետ կապված, այսինքն Կատարը պատասխանում է, Կատարային երկիրը չի, որ ձեռքերը ծալած պետք է սպասի, թե ինչ պետք է տեղի ունենա, չնայած բավական լուրջ գործընթացներ են, սա այնտեղ ուղղակի շրջափակման մեջ է, հա, այնպես որ մենք դեռևս իհարկե լարվածությունը կնկատի, դեռևս կշարունակվի, բայց շատ դժվար կլինի երկար պահել այս լարվածությունը, հատկապես Կատարի հետ կապված։ Ես հասկացա հարցի ենթատեքստը դուք նկատի դե ունեք Հայաստան Հանրապետության կողմից Կատարի քաղաքացիների այդ մուտքի վիզան միակողմանին դադարեցնելու, այստեղ շատ կարևոր գործոն կա, որ ինչպես գործընկերս նշեց, 2.6 միլիոնանոց ընդհանուր առմամբ բնակչություն ունեցող երկիր է, բայց Կատարի քաղաքացիություն ունի ընդամենը մի քանի 100,000, այն էլ ուրեմն հենց կատարցիները, հա, այսինքն բացի կատարցնես կամ արաբներից, այնտեղ օրինակ երկրորդ էթնիկ խումբը հանդիսանում է հնդիկները, պակիստանցիները եւ այլն, իրանցիները նաեւ, սրանց մեծամասն քաղաքացիության իրանք չի տրված, այսինքն բուն Կատարի քաղաքացիների մուտքի մասին է, իսկ նրանցից ես կարծում եմ, որ որևէ ահաբեկչական սպառնալիք Հայաստան Հանրապետության հետ կապված չկա։ Մյուսը, ես դարձյալ հարցին պատասխանելով պետք է նշեմ, որ երբ որ Կատարը մեղադրվում է ահաբեկչությանը ծայրահեղականության աջակցելու մեջ, ուրեմն այդ մեղադրողները ի նկատի ունեն ոչ թե Կատարի քաղաքացիների մասնակցությունը կամ Կատարի ուղղակի ներգրավվածությունը, այլ Կատարի կողմից տարբեր ծայրահեղական կառույցների աջակցությունը։ Այս պարագայում բնականաբար դարձյալ Հայաստանը որևէ կերպ Կատարի կողմից տիրախավորված չէ։ Ես անգամ այս գործընթացներում հնարավորություն եմ տեսնում Հայաստանի համար, եթե անգամ այս հակամարտությունը խորանա, իսկ ես կանխատեսում երկու ընթացք, մեկը արագ հանգուցալուծում, ասենք Կատարում ներքին հեղաշրջման փորձի միջոցով, մյուսը հակամարտային տեսանկյունից ուրեմն շարունակություն, այս պարագայում Կատարին ուրեմն իր ուրեմն երկրում Կատար իշխանության բնականոն կյանքը ապահովելու համար եզակի ճանապարհ է ունենում Իրանի հետ հարաբերությունների ձերտացումը, այս պարագան արդեն Կատար, Իրան, Հայաստան կարող է օգտագործել Հայաստանի կողմից տարբեր տնտեսական ծրագրեր, որտեղ պարզ օրինակ եմ բերում Սաուդյան Արաբիա, մենք ճիշտ է մի քիչ շրջանցեցինք նախապատմությունը եւ այլն, ես պետք է ուղղակի նշեմ, տեսեք, Կատարը այս գործընթացների մեկուսացման քաղաքականության հետևանքով ըստ էության մեկուսացման մեջ է հայտնվել, եւ ջրային, եւ օդային, եւ ցամաքային սահմաններում նա շրջափակված է, նրա միակ եզակի կապը արտաքին աշխարհ հետ պարսիստոցով Իրանի միջոցով է, կարծես թե, հա, ամենա այսպես կենսունակ ճանապարհը, իսկ ցամաքային ճանապարհը, որով ապահովում էր այս երկրի
ենթադրենք կենսական նշանակության ապրանքների մոտ 40% Սաուդյան Արաբիայի տարածքով է իրականացվում, որի այս սահմանը փակվել է։ Եվ հենց այս մատակարարումների հարցում Եվան, ես չգիտեմ, ավելի գուցե երկարաժամկետ հեռանկարով ծրագրել եմ ասում, բայց կարող է օգտագործվել, իրավիճակը օգտագործել նաև այս նշած երրակողմ, հա, այս ճանապարհը ակտիվացնելու։ Բայց կրկնեմ, սա այն դեպքում, երբ որ իրավիճակը կշարունակվի հակամարտային ուղով։